Ինչ ենք սահմանել, պարոն Պապիկյան։ Պարոն Վարչապետ, սահմանել ենք նոր կարգ, այն է, մենք սահմանել ենք անփոփոխ դրույքներ, ըստ որի առաջին կուրսի կուրսանտի ամսական դրամական ապահովության չափը կազմում է 15,000 դրամ, երկրորդ կուրսի կուրսանտինը 20,000 դրամ, երրորդ կուրսի կուրսանտինը 25,000 դրամ, չորրորդ կուրսի կուրսանտինը 30,000 դրամ, 5-րդ և բարձր կուրսի կուրսանտինը 35,000 դրամ։ Սա այնուամենայնիվ բազայինն է, սա ենթադրում է նաև, որը մոտիվացիա պիտի հաղորդի մեր կուրսանտներին, որպեսզի նրանք ավելի լավ ուսանեն։ Մենք սահմանում ենք միջին որակավորման գնահատականի հիման վրա նաև գործակիցներ։ Հետևյալ սկզբունքով 60-ից մինչև 70.99 մոգի պարագայում սահմանում ենք 3 գործակից, 71-ից մինչև 79.9 դեպքում 4 գործակից, 80% և բարձրի դեպքում 5 գործակից։ Սա ենթադրում է հետևյալը, այսինքն առաջին կուրսում գործակիցների մոգի պարագայում ունենալու ենք հետևյալ, առաջին կուրսի կուրսանտը կարող է ստանալ 45-ից մինչև 75,000 դրամ, այսինքն 3 լավ առաջադիմության դեպքում, տարբեր առաջադիմությունների, այսինքն 45, 60, 75, այսինքն բազմապատկում ենք իր ունեցածը 3-ով։ Երկրորդ կուրսում դա լինելու է 60, 80, 100, այսինքն բազմապատկում ենք 3-ով, 4-ով, 5-ով։ Երրորդ կուրսում 75-ից մինչև 125, այսինքն 75,000, 100,000, 125,000, չորրորդ կուրսում 90, 120 և 150,000, և 5-րդ և բարձր կուրսում 105,000, 140,000, 175,000։ Շատ լավ։ Այսինքն գերազանց սովորող, մեր դասական պատկերացմամբ գերազանց սովորող կուրսանտը 5-րդ կուրսում արդեն կարող է ստանալ 175,000 դրամ աշխատավարձ։ Ներողություն թոշակ, ամսական։ Ինչ անուն դնենք էական չի, որովհետև այո, շատ կարևոր է։ Պարոն Պապիկյան, մենք պայմանավորվել ենք, որ նման դրամական բավարարման համակարգը մտցնենք նաև Մոնթե Մելքոնյանի անվան վարժարանում, այդ ուղղությամբ ինչ ենք անում։ Պարոն Վարչապետ, հաշվի առնելով, որ այդ կրթօջախը ունի առանձնահատկություն որպես հանրակրթական դպրոց, և քանի որ պաշտպանության նախարարը հանդիսանում է նաև տվյալ հաստատության հոգաբարձությունների խորհրդի նախագահը, իմ նախաձեռնությամբ նախագիծը առաջիկայում կարժանանա, կներկայացվի հոգաբարձությունների խորհրդին, ենթադրում եմ մեծ առարկություններ չեն լինի, այն է, մենք պիտի ըստ առաջադիմության սահմանենք 15,000, 30,000 և 45,000 դրամ բավարարում մեր սաների համար։ Այդին 45,000-ը առավելագույնը գերազանցն է, գերազանցն ալնելու 2 տարի են, չէ՞, այնտեղ սովորում։ 3, 10, 11, 12։ 3 տարի։ Այնտեղ մենք քննարկել ենք նաև հետևյալը, որ քանի որ խոսքը անչափահասների մասին է, այնտեղ այդ գումարների օգտագործման որոշակի սահմանափակումներ ենք նախատեսում, մասնավորապես նախատեսում ենք, որ գումարի մի մասը կկուտակվի, այսինքն այդ գումարը իրենց քարտերին կնստի, այդ գումարի մի մասը նրանք հնարավորություն կունենան օգտագործել արձակուրդի ընթացքում, իսկ մյուս մասը 18 տարին լրանալուն պես։ Այսինքն մենք նաև սրանով որոշակի այսպես ասած դրամ ենք կուտակում աշակերտների հաշիվներին, որպես նրանք չափահաս դառնալուն պես նաև իրենք կարողանան իրենց հայեցողությամբ օգտագործել, որովհետև մտածում ենք, որ այն մյուս մասը, հասանելի մասը, նաև ծնողները որոշակի հայեցողություն կունենան, ինչը նորմալ ենք համարում, նաև իրենք հայեցողություն կունենան, բայց նաև մի անձեռնմխելի գումար կմնա, որը նրանք կօգտագործեն 18 տարին, երբ լրացավ, ինչպես ուզեն, այնպես է կօգտագործեն։ Վարչապետ, այստեղ հանգամանքը կարևորվում է նրանով, որ քանի որ նրանք ուսման շրջանում և վարժանում գտնվելու ընթացքում որևէ բանի կարիք չունեն, այսինքն այդ հավելյալ գումարը մենք նպատակահարմար ենք համարել չտալ նրանց, որպեսզի այլ հետաքրքրություններ չառաջանան դեռահասների մոտ։
Այստեղ կարևոր է, որ բանկային քարտերը կլինեն իրենց հաշիվներով և գումարը կլինի իրենց տիրապետության ներքո։ Արձակուրդի օրը բացված կլինի։ Արձակուրդի օրը, արձակուրդի մեկնարկից միջև դպրոց վերադառնալու պահը բացված կլինի այն հասանելի մասը։ Եվ մի մաս կլինի անձեռնմխելի միջև 18 տարի։ Դա դեպոզիտային հաշվում։ Դա դեպոզիտային հաշվում կներառվի։ Կարծում եմ, համեցեք։ Վարչապետ, ես կարծում եմ, որ մենք սրան զուգահեռ ու մոտ ժամանակներում պետք է նաև օտարերկրյա ռազմական առաջնակարգ բուհերի ցանկ սահմանենք և օժանդակենք և հատուցենք այդ կրթության վճարները այդ բուհերում նախ մեր մրցակցայինության համար, երկրորդ ես կարծում եմ այդ գիտելիքները մեզ պետք է։ Պարոն վարչապետ, զեկուցեմ, որ այս փուլում մենք դրա կարիքը դեռ չունենք այն առումով, որ մեզ անվճար բավարար տեղեր հատկացնում են մեր օտարերկրյա գործընկերները, բայց հաշվի առնելով պարոն Գրիգորյանի առաջարկը, որ մենք սահմանենք թոփ ռուհերի համակարգ, տվյալ պարագայում իհարկե գումարի կարիք կունենանք, և սա պաշտպանության նախարարությունը ընդունում է գիտություն առաջիկայում կներկայացնենք առաջարկ։ Համեցեք դիկինոն ձեզ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, երկու դիտարկում կուզեի անել, կարծում եմ, որ Մոնթե Մելքոնյան վարժանում ներդրված համակարգը կարող է լինել նաև մոդելային, մենք ունենք երկու նմանատիպ վարժարաններ, որոնք գործում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության համակարգում, նման ուրեմն մասնագիտացված հաստատություններ ռազմական կրթության ոլորտում, հանրակրթության, դա Արամ Մանուկյանի անվան վարժարանն է և Տիգրան Մեծի անվան, և կարծում եմ, որ Մոնթե Մելքոնյանում այդ մեխանիզմը գտնելուց հետո կարող ենք նաև այս երկու հաստատությունները նույնպես դիտարկել, որտև ըստ էության նույն մասնագիտացված կրթություն տրամադրող հաստատություններն են, ու նաև կուզեի տվյալներ ասել, մենք վերջին նիստերից մեկում ընդհանուր առմամբ կրթաթոշակի մոտեցման փոփոխության նախագիծ հաստատեցինք, որով բնագիտական ուղղություններով մանկավարժական կրթության ուսանողների համար առաջին տարում նվազագույնը 70,000 կրթաթոշակ սահմանեցինք, և երկրորդ տարում արդեն առաջադիմության շեմ կգործի։ Այստեղ կուզեի որոշ արդյունքներով կիսվել, մենք այդ որոշումը ընդունեցինք այն փուլում, երբ որ մագիստրատուրայի ընդունելությունը դեռևս պրոցեսում էր, և կուզեմ ազդեցության մասին խոսել որոշման։ Մենք այս տարի ունեցել ենք ավելի քան կրկնակի ընդունելություն մագիստրատուրայում բնագիտական ուղղություններով, այո, և դա շատ ուրախալի փաստ է, նշանակում է, որ նույնիսկ այս կարճ ժամանակահատվածում սա բերել է մոտիվացիոն անհրաժեշտ համակարգի, և մարդիկ դիմում են, որպեսզի այս ուղղությամբ ուսուցչական ծրագրերում ընդգրկվեն, և կարծում եմ, որ եկող տարի ավելի մեծ ազդեցություն կզգանք բակալավրիատի ընդունելության ժամանակ։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, ձեր դիտարկումը կապված մյուս ուսումնական հաստատություններից շատ տեղին է։ Ես նկատում ունեմ, պետք է զուգահեռանել այդ դեպքում, ինչն ամես խանգարում, որպես զուգահեռանենք այդ դեպքում։ Զուգահեռ պետք անել, զուգահեռ պետք անել, և ընդ որում հարգել գործընկերներ, էլի տեսեք, մենք մի շարք որոշումներ ենք կայացնում, և կարծում եմ, որ այդ որոշումները մեզ որոշակի բավարարվածության զգացում են տալիս, բայց նաև ուզում եմ վերադառնալ այսօրվա որոշումների մեջ էլ կան այդպիսի որոշումներ, նախկինում կայացված որոշումների մեջ էլ կան այդպիսի որոշումներ, որոնք ձևավորվել են, այսպես ասած, կաբինետներից դուրս գնալու և մարդկանց հետ շփումներ ունենալու արդյունքում, որովհետև երբ որ տեղերում մարդկանց հետ սկսում ես շփվել, սկսում ես շատ պրոցեսներ, փորձում ես ավելի լավ, այսպես ասած, կաբինետի հակառակ կողմից ընկալել, շատ գաղափարներ են գալիս, որոնք թվում է, թե այնքան ակնհայտ են, որ չնկատելու ուղղակի դժվար է կամ նույնիսկ գործնականում անհնար, բայց պետական ապարատը այդպիսի հատկություններ ունի, ինքը, չգիտեմ,
genetikoren amen ինչ անում է, որպեսզի մենք ամենակարևոր խնդիրները եւ պարզ լուծումները չնկատենք եւ անընդհատ շրջանառենք, կարծիքներ հավաքենք, հետո էլի հավաքենք, Վերջում գանք են եզրակացության, որ այդ չլնող գործը։ Եվ հետեւաբար, ուզում եմ էլի մեզ բոլորիս հիշեցնել եւ խնդրել, որ շատ կարեւոր է, որ իրական ոլորտների կյանքի հետ ուղիղ եւ իրական առնչություն ունեցող մարդկանց հետ մենք շփումներ ունենանք, վերջերս